Կան ինչ-որ մարդիկ, որ ապրում են, դա մարդկանց մի հատ տենց խումբ է, որ ավելի շատ այդ բան է, իրանց աղանդ է դա, կրոն էլ չի, աղանդ է։ Այտենց ինչ-որ բան է, դա միշտ է եղել։ Ազգային խնդիրների նկատմամբ անտարբերությունը, եւ ոչ միայն ազգային խնդիրների նկատմամբ, որևէ սրբությունների նկատմամբ, բարոյական ինչ-ինչ հարցերի նկատմամբ, սկզբունքների նկատմամբ, գաղափարների նկատմամբ, արվեստի նկատմամբ ոչ պատշաճ վերաբերմունքը կամ թերագնահատումը, թերարժևորումը միշտ էլ եղել է։ Ուղղակի ինչ որ պահի այդ տիպի մարդիկ ամաչել են բարձրաձայն խոսալ կամ չեն կարացել բարձրաձայն խոսալ, որտեղ գլխներին տվել են, ասել են՝ դու որ բան չես հասկանում, ձենդ կտրի, նստի տեղը։ Եղել է, որ իրանք են ամաչել, հասկանալով, որ հասարակության մեջ դա չի ընդունվի, պարզապես ամոթ է։